Ինչ են քննարկել Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները Ստամբուլում 3 գումարած 3-ի շրջանակում։ Արդյոք BRICS-ում կքննարկվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցը Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դեսպանի կարծիքը։ Գորիսի կոմունալ ծառայության նախկին եռահարկ շենքի հիմնանորոգումից հետո արցախցիները տուն կունենան։ Խոշոշ ավտովթար Տաբուշի մարզում բախվել են Mercedes Vito-ն ու VAZ-2121-ը, 10 վիրավորների մեջ կան երեխաներ։ Կրակել ճիշտ նշանակետին առավելագույն միավոր հավաքած մասնակիցներից 3-ը կստանան հայկական արտադրության թանկարժեք զենք։ Ռազմագերիների փոխանակում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ փոխանակվել է 190 ռազմագերի։ Լիբանանի տարածքից արձակված անօթաչուի գրոհի հետևանքով վնասվել է Նեթանյահուի Կեսարիայի նստավայրը։ Բաղդադում Համասի մասին ռեպորտաժից հետո ավերել են MBC հեռուստալիքի գրասենյակը։ Բարի երեկո, ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում ժամը լրատվականի գլխավոր թողարկումը։ Ստամբուլում 3 գումարած 3 տարածաշրջանային հարթակի շրջանակում կայացել է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Արարատ Միրզոյանը ու Ջեյհուն Բայրամովը շարունակել են խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին պայմանագրի շուրջ բանակցությունները ու պայմանավորվել շարունակել ջանքերը պայմանագրի վերջնականացման եւ ՍԵՄ ժամկետներում կնքման ուղղությամբ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցը BRICS-ում կքննարկվի թե ոչ, Հայաստանում Ռուսաստանի դեսպանը հստակորեն չգիտի, սակայն այն համոզման է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի հնարավոր միանալը BRICS-ի գործնեությանը օբյեկտիվորեն կմեծացնի միջպետական երկխոսության դաշտը, ինչը դրականորեն կանդրադառնա հարաբերությունների կարգավորման գործընթացի վրա։ Գորիսի տարբեր բնակավայրերում Արցախից տեղահանված մոտ 500 ընտանիք է ապրում։ Համայնքում ապաստանած արցախցի ընտանիքներից 10-ը առաջիկայում բնակարան կստանա։ Չեն անտեսվել նաև բնակարանների կարիք ունեցող գորիսցիները։ Վարչական տարածքում առկա բոլոր ազատ շենք շինությունների քարտեզագրումից հետո համայնքապետարանը որոշել է դրանք վերափոխել բնակարանների։ Առաջին շենքը Գորիս քաղաքում վերակառուցվում է ամերիկահայերի ֆինանսավորմամբ։ Արցախցի Էմին Օհանյանը բնակարան կստանա Գորիս քաղաքի կենտրոնական հատվածում կառուցվող բազմաբնակարան շենքում։ Արցախից եմ, բնակվում եմ Գորիսում, բնակարան պետք է ստանամ Գորիս քաղաքում եւ դրա համար շատ ուրախ եմ։ Ստերից Արցախավելի մոտիկա ստերից մենք կարող ենք մեր սահմանները պաշտպանել։ Գորիսի կոմունալ ծառայության նախկին եռահարկ շենքը բարեկարգվում է, ձևափոխվում, հարմարեցվում բնակարանների համար 1, 2 եւ 3 սենյականոց 18 բնակարանները նախատեսված են հիմնականում արցախցիների համար, բայց գորիսեցիները նույնպես բաժին կունենան։ Արցախցիների եւ Գորիսում են մարդիկ, ովքեր որ բնակվում են դոմիկներում, իրենց ենք տրամադրել։ Փորձում ենք մի փոքր ավելի բարձր լինի արցախցիների թիվը։ Բնակարանաշինություն աշխատատեղի հարցել է լուծում 25-ից 30 հոգի, այս պահին ապահոված է աշխատանքով, աշխատուժի պակաս էլ չկա, մեծ թափով իրականացվող աշխատանքները նախատեսվում են ավարտին հասցնել մինչև տարվա վերջ։ Անում ենք ժամանակի մեջ, գլուխ չենք պահում, աշխատում ենք, անում ենք։ Մեր ժողովրդի մար ենք անում, ուրիշի մար չենք անում։ Շենքը կառուցվում է Գորիսի համայնքապետարանի եւ բարերարների աջակցությամբ հասարակական կազմակերպությունների հետ էլ գույքի ձեռբերման եւ կահավորման համար պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Բնակել է բները ոչ միայն վերանորոգվելու են նոր տրամադրվում մեր քաղաքացիներին, այլ ամբողջապան եւ գույքը նույնպես տրամադրվելու է։ Գորիսի համայնքապետ Արուշանյանի խոսքով բնակարանների բաշխման գործընթացում առաջնահերթություն կտրվի պատերազմի մասնակիցներին։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, ժամը լրատվական։ Հնդկական օվկիանոսում մեկնարկել են Իրանի, Ռուսաստանի եւ Օմանի մասնակցությամբ անցկացվող IMEX 2024 անվանումով ծովային զորավարժությունները։ Նախաձեռնության հեղինակների վստահեցմամբ զորավարժությունների նպատակն է տարածաշրջանում ամրապնդել հավաքական անվտանգությունը ու բազմակողմ համագործակցությունը ծովային եւ առևտրային ուղիների անվտանգությունը։ Հիշեցնեմ, անցած մարտին էլ Իրանը Օմանի նեղուցում համատեղ զորավարժություններ էր անցկացրել Ռուսաստանի եւ Չինաստանի հետ զորավարժությունների անցկացում ու գրավ է մերձավոր արևելյան զարգացումների ֆոնին։
Վրաստանում Եվրամիության դեսպանը հայտարարել է, որ Վրաստանը կարող է կորցնել ոչ միայն ընթացիկ ծրագրերին հատկացվելիք 121 միլիոն եվրո օգնությունը, այլև Եվրամիության ֆինանսական օգնություն ընդհանրապես։ Պավել Գերչինսկու խոսքով իշխանությունները պետք է փոխեն իրենց ուղեգիծը ու սկսեն կրկին մերձենալ Եվրամիության հետ։ Փարիզը բանակցություններ է վարում հյուսիսատլանտյան դաշնքի գործընկերների հետ Ուկրաինային կառույց հրավիրելու հնարավորության շուրջ։ Այս մասին Կիև կատարած այցի ժամանակ հայտարարել է Ֆրանսիայի արտգործնախարար Ժան Նոել Բարոն։ Ռուսաստանը ու Ուկրաինան 190 ռազմագերի են փոխանակել Միացյալ Էմիրությունների միջնորդության վերադարձած ռուս զինվորականներից 95-ը բուժ զնում են անցնում Բելարուսում։ Վերջին անգամ գերիների փոխանակում էր իրականացվել սեպտեմբերին, երեկ էլ Ռուսաստանը ու Ուկրաինան փոխանակել են զոհված զինծառայողների մարմինները։ Ուկրաինայի վերադարձվել 501, Ռուսաստան 89 զինվորի դի։ Ուկրաինային հատկացվելիք հերթական տրանշի տրամադրման մասին է խոսել Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենը։ Եվրամիության գագաթնաժողովից հետո Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսում նա հիշեցրել է, որ մեխանիզմը նախատեսում է 50 միլիարդ եվրոյի ներդրումներ 4 տարվա ընթացքում 2024-ից մինչև 2027 թվականը։ Նշված գումարը հատկացվում է Ուկրաինայի բարեփոխումների ծրագրի իրականացմանը համապատասխան։ Նիդերլանդները մտադիր է Ուկրաինային մատակարարել 42 միլիոն 600 հազար եվրո արժողությամբ անոթաչու թռչող սարքեր, որոնցից խիստ կարիքը նա ունի։ Նիդերլանդների պաշտպանության դեպարտամենտի ղեկավարն է հայտարարել առաջիկայում Ուկրաինային ժամանակակից ԱԹՍ-ներ տրամադրելու մասին։ Ուկրաինայի նախագահի առաջարկած հաղթանակի ծրագիր նախաձեռնությանն է անդրադարձել Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Քիրբին։ ԱՄՆ-ն դրվելուցում եւ ուսումնասիրում է ծրագիրը, մենք գնահատում եւ հարգում ենք այն աշխատանքը, որը նախագահ Զելենսկին ներդրել է դրա մեջ, մենք պատրաստվում ենք շարունակել աշխատել նրա եւ նրա թիմի հետ, տեսնելու թե ինչպիսին կարող է եւ պետք է լինի խաղաղությունը, ասել է նա։ Ուշագրավ տեղեկություն է հաղորդել Սաուդյան Ալ-Հադադ պարբերական, այս առավոտյան պարբերականի տեղեկացմամբ Լիբանանի տարածքից արձակված անոթաչուի գրոհի հետևանքով վնասվել է Իսրայելի վարչապետի Կեսարիայում գտնվող մասնավոր նստավայրը։ Տուժածների եւ անձամբ Նեթանյահուի վերաբերյալ տեղեկություն չի հաղորդվում։ Համասի եւ Հեզբոլայի սպանված առաջնորդներին հեռուստարեպորտաժում ահաբեկիչներ անվանելու համար Բաղդադում ջարդուփշուր են արել MBC հեռուստալեկի գրասենյակը։ Տեղական իշխանությունները ոստիկանության հատուկ ստորաբաժանումներ են ուղարկել, սակայն նրանց չի հաջողվել զսպել մարդկանց։ Արդյունքում մի խումբ ակտիվիստներ ներխուժել են գրասենյակ ու փորձել հրկիզել այն։ Հեռարձակումից հետո շիական եւ պաղեստինյան կազմակերպությունները լրագրողներին մեղադրել են դավաճանության, սիոնիզմին եւ ԱՄՆ-ին ծառայելու մեջ։ Շրի Լանկայի հյուսիսարևելքում 1000 գալոն վառելիք տեղափոխող գնացքը բախվել է վայրի փղերի նախրին, սատկել է 2 փիղ, վիրավորվել 1-ը։ 2 ցիստերը դուրս է եկել գծերից, բախումը տեղի ունեցել Միներիա քաղաքում, այն պահին, երբ փղերի նախրի գնացքավարի համար խիստ անսպասելի փորձել է հատել երկաթուղային գիծը։ Գծերից դուրս եկած ու կողաշրջված բենզակիներից վառելիքի արտահոսքով պայմանավորված վտանգը իշխանություններին ստիպել է դադարեցնել գնացքների երթևեկը այդ գծում։ Գնացքում եղած մարդիկ չեն տուժել։ Միացյալ Նահանգների համար ցավոտ հրազենի վերահսկման հարցում ԱՄՆ նախագահի թեկնածուների դիրքորոշումները տարբեր են։ Տարբեր է նաև դրանցի զոհվածների, հարազատների եւ զինախանութների սեփականատերերի վերաբերմունքը։ Բոլորին հետաքրքրում է, թե ինչ մոտեցում է այս հարցում դրսևորելու Սպիտակ տան ապագա վարչակազմը։ Թեման հայտնվել է նաև Ամերիկայի ձայնի տեսադաշտում։ Միլուոկիի բնակիչ Ֆրանկ Սիմորելլիի որդին Քեմդենը օրինական ճանապարհով 3 հրազեներ ձեռք բերել, նախքան նույն այդ զենքերից մեկով վերջ տվեց իր կյանքին 2022 թվականի դեկտեմբերին։ Ֆրանկը կողմ է հրազենի վաճառքի կանոնների խստացմանը։ Հիվանդանոցում նրան վերաբերող փաստաթղթերի կույտ կա, եւ երբ նա ատրճանակ գնեց, ոչ ոք չնայեց դրան։ Դրանք վկայում էին, որ նախորդ տասնամյակի ընթացքում նա բազմիցս մտադրություն է ունեցել ինքնասպանություն գործել։ ԱՄՆ-ում հրազենով ինքնասպանությունների թիվը 2023 թվականին հասավ ռեկորդային ցուցանիշի, իսկ հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի տվյալների անցած տարի Միացյալ Նահանգներում 27300 մարդ ինքնասպան է եղել հրազենով։ Սիմորելլին հույս ունի, որ դեմոկրատները կխստացնեն զենքի գնման ու պահպանման կարգը, ուստի հաջորդ ամիս պատրաստվում է քվեարկել նրանցով։
Wisconsin-ի բնակիչ եւ հրազենի կիրառման հրահանգիչ Eddie Silas-ի խոսքով, անշուշտ հասկանում է զենքին առնչվող կանոնների խստացման կողմնակիցներին, սակայն դեմ է նման մոտեցումը։ Հանցագործները նույնիսկ ահաբեկիչները թքած ունեն զենքի մասին օրենքների վրա, ուստի նման նախաձեռնությունները միայն սահմանափակելու են մեր զենք ունեցողներից իրավունքները։ Զենքի մասին խստացված օրենքները կարող են կյանքեր փրկել, վստահ է Նիկ Մատուշևսկին։ Պայքարելու են կանոն օրենքների խստացման, որպիսի իրենց իսկ կամ ուրիշների համար վտանգավոր հանդիսացող անձինք հեռու մնան հրազենից։ ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսը, ով իդեպ նույնպես զենքի սեփականատեր է, հոստանում է ընդունել այսպես կոչված կարմիր դրոշի մասին օրենքները։ Կողմ եմ ԱՄՆ սահմանադրության երկրորդ լրացմանը եւ կարծում եմ, պետք է վերականգնենք հարցակողական զենքի նկատմամբ կիրառվող հարգելքը, հանգստացնենք համընդհանուր ստուգումներ, ընդունենք զենքի պահպանության անվտանգություն ամրապնդող օրենքներ եւ կարմիր դրոշի մասին օրենքներ։ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հակառակը խոստանում է վերընտրվելու դեպքում թույլատնել զենքի նկատմամբ կիրառվող սահմանափակումները, քննադատելով Հարիսին այս հարցում։ Նա միշտ ասում էր՝ կարգրավենք բոլոր զենքերը, այժմ ասում է՝ ոչ, կարծում եմ, որ հրազենը հիանալի բան է։ Նման բան չի կարող լինել։ Իրականում Քամալա Հարիսի մոտեցումն է, որ հարկ է գտնել զենքի նկատմամբ վերահսկողության ողջամիտ միջոցներ, ընդգծելով, թե չի փորձում բոլորի զենքերը խլել։ Հրաձգարանի համասեփականատեր Մարկ Ռեփոլցը դրական է գնահատում Հարիսի առաջարկած համընդհանուր ստուգումները, բայց չի կարծում, որ հարցակողական զենքերի, օրինակ AR-15-ի արգելումը կօգնի նվազեցնել հրազենի կիրառման բռնությունների քանակը։ Կարող եք ձեռք բերել հրազեն 30 փամփուշտ պարունակող, 33 փամփուշտ պարունակող, 50 փամփուշտ պարունակող, կան շատ այլ տարբերակներ բացի AR-ից։ Ռեփոլցը ասաց, թե նոյեմբերին պատրաստվում է քվեարկել Թրամփի օկտին, կարծում է, որ զենքի մասին արդեն իսկ գործող օրենքների կիրառումը լավագույն միջոցն են հրազենի օգտագործման բռնությունների դեմ նառնելու համար։ Նշենք նաև Pew Research Center-ի եւ Gallup-ի անցած տարի անցկացրած սոցհարցումների համաձայն ամերիկացի 10 չափահասներից 6-ն ասել է, թե իր համար խնդիր չէ օրինական ճանապարհով զենք ձեռք բերել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ազատազեն կրթական հասարակական կազմակերպությունը սովորեցնում է կրակել։ Կազմակերպության առաքելությունն է համախմբել մարդկանց զենքի մշակույթի եւ զինագործության զարգացման շուրջ հանուն ինքնիշխան հայկական պետականության շարունակականության եւ հզորացման։ Սպասում ենք, մինչև գնանք թիրախները ստուգենք, գանք ով սկսենք կրակել արդեն։ Եթե մասնակցում ենք, ուրեմն կա։ Շուշան Բաբայանից բացի ազատազեն քաղաքացիական հրաձգարանում եւս 45 մարդ է մասնակցում դիպուկահարերի առաջին համահայկական մրցաշարի նախընտրական փուլին։ Զրուցակիցս հրաձգությամբ հետաքրքրվում է 2020 թվականից, երբ սկսել է խորապես գիտակցել, որ անհրաժեշտության դեպքում պետք է զենք վերցնի եւ պաշտպանի հայրենիքը։ Ինչպես բոլորը, Շուշանը եւս այսօր փորձում է թիրախը խոցելիս լինել ամենադիպուկը։ Ձանկին տիրապետել իմանալը ցանկացածի համար է կարևոր, ու ինչքան լավ տիրապետենք, այդքան ոնց մեզ ավելի օգուտ, մեր շանսերն ենք մեծացնում, ինչով այնց լավվեց իրավիճակում, հա, լավ աշխատելու։ 100 միավոր հեռավորության վրա 5 րոպեում 10 կրակոց իրականացնելով Շուշանը 96 միավոր է վաստակում ու հետ թողնում մրցակիցներից շատերին։ Լավագույններից 24-ը կմասնակցեն մրցման հիմնական փուլին եւ կփորձեն հաղթահարել նախատեսված վարժությունները։ Փոքրիկ թիրախներ, գլխի չափով 25 սանտիմետր շարավիղով թիրախներ, բավականին բարձր հեռավորություններ են կրակել 800 մետր, 700 մետր, 600 մետր, եւ իհարկե լինելու է նաեւ եզրափակիչը, 4 հոգի միաժամանակ կրակել են իրենց ինքնաոչնչացվող թիրախների վրա, ով ավելի շուտ իր թիրախները կոչնչացնի, ինքն էլ կլինի հաղթողը։ Առավելագույն միավոր հավաքած 3 մասնակիցները կարժանանան հայկական արտադրության թանկարժեք զենքերի, իսկ 4-րդ տեղի համար նախատեսված է խրախուսական մրցանակ։ Մարտիկ սովորում են իրականում զենքի ինչի համար, ինչքան մասնակիցներ կան, այդքան էլ նայողներ կան։ Տեսնում եմ ոնց ապետ զենքի հետ վարվել, ոնց ապետ դրոշակները դնել, որտեվ զենքով որացում են հանցագործություններ, օրինական զենքերի կեսից շատը, բան, խախտումներ, ասենք, որսի անզգուշություն տան, ոչ թե էլ իսպանություն։ Ձևավորել, վերաիմաստավորել, զարգացնել ու տարածել զենքի մշակույթը Հայաստանում, հենց սա է մրցաշարի հիմնական նպատակը, ասում է Ազատազենի խորհրդի անդամ համահիմնադիր Իշխան Գևորքյանն ու վստահեցնում։ Միայն այս դեպքում հնարավոր կլինի նվազագույնի հասնել զենքի գործադրմամբ կատարված ցանցագործությունները։ Ի դեպ, մեծ ոգևորություն առաջացած այս մրցաշարը դառնալու է ամենամյա։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քրամյան, ժամը լրատվական։
Armeniaim lratvakan yerekon sharnakvum e kahandipenk kichants. Խոշոշ ավտովթարտաբուշի մարզում բախվել են Mercedes Vito-ն ու VAZ 2121-ը, 10 վիրավորների մեջ կան երեխաներ։ Հայաստանի չծնվող աղջիկները մշակույթից միջև կենսունակ կարծրատիպեր։ 400 տարի անց վերջապես բացվում են Գնդեվազի եկեղեցու իրական որնանկարները։ Եվ որոնք են հիմա պահանջված մասնագիտությունները, որ մասնագիտություններն են նախապատվելի համարում երիտասարդները։ Շառնակում ենք թողարկումը։ Խոշոր Վթարտավուշի մարզում Երևան Սևանի Ջևան ճանապարհի Թեղուտ գյուղի վարչական տարածքում բախվել են Mercedes Vito եւ VAZ 2121 մագնիսի ավտոմեքենաները։ Բախման հետևանքով Mercedes-ը դուրս է եկել երթևեկելու գոտուց, վթարի հետևանքով 10 հոգի, որոնց մեջ կան նաեւ երեխաներ, տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Դիլիջան բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջինը օգնության են հասել քաղաքացիները։ Շնորհավորում ենք, դուք աղջիկ եք ունենալու։ Այդպես է լուս աշխարհ չեկող աղջիկների թվականակը Հայաստանում դեմոգրաֆիական ահազանգի է նմանվում։ Մշակույթից միջև ցայսօր գործող կարծրատիպեր մեր երկրում սեռով պայմանավորված հղության ընդհատումների պատճառ այս միջակայքում են փնտրում մտահոգ մասնագետները։ Իսկ մտահոգվելու առիթ իսկապես կա, ինչի մասին վկայում է արհեստական ընդհատման թվականակին վերաբերող վիճակագրությունը։ Այո, մենք ունենք նաև չծնված երեխաների իրավունքների հետ կապված խնդիր։ Դա արձանագրել են նաև միջազգային կառույցները և դա անհերքելի փաստ է։ Առավելապես սելեկտիվ աբորտ որակմամբ հայտնի սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումը կապ ունի արդյոք ազգային մենթալիտետի հետ։ Եթե ոչ, ապա ինչով է բացատրվում անհանգստության տեղիք տվող այս վիճակագրությունը։ Տարբեր ժամանակներում իրականացված ուսումնասիրությունների համաձայն լույս աշխարհ եկած իգական սեռի ներկայացուցիչների հանդեպ աշխարհում տարածում գտած խտրական վերաբերմունքը որպես կանոն հարիր է նահապետական բարքեր պահպանած երկրներին, ասում է փորձագետը, որտեղ հասարակության մեջ կանայք ունեն համեմատական առումով ավելի ցած կարգավիճակ։ Այսպիսի երկրներից են դիտարկում Չինաստանը, Վիետնամը, Արևմտյան և Կենտրոնական Հնդկաստանը, Պակիստանը, Հարավկովկասյան Հանրապետությունները, Հայաստանը, Ադրբեջանն ու Վրաստանը, ինչպես նաև Բալկանների ալբանախոս շրջանները։ Կառավարության նիստում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի դիտարկմամբ Հայաստանի բնակչության կառուցվածքի դեգրադացիայի պատճառներից մեկն էլ սելեկտիվ աբորտներն են։ Մենք վերջին տասնամյակների տասնամյակներում սելեկտիվ աբորտների պատճառով ձեր նշեցիք որոշակի թիվ շուրջ 80,000 արդեն կորցրել ենք մարդկային կապիտալ, այսինքն 80,000 աղջիկներ չեն ծնվել, որոնք կարող են ծնվել և հիմա արդեն վերարտադրողական տարիքում մեր բնակության կառուցվածքում էական ազդեցություն թողային մարդկային կապիտալի վրա։ Փորձագետը նշում է, որ գյուղական բնակավայրերում ուլտրաձայնային հետազոտության հասանելիությանը զուգահեռ ավելացել է սելեկտիվ աբորտների թիվը։ Նրա տեղեկացմամբ մեզ ներկայացվող վիճակագրությունը իրականությունը չի արտացոլում, հատկապես հղիության արհեստական ընդհատման դեղորայքային մեթոդիկի դարման ֆոնին։ Թվերը ավելի մեծ են, խճանկարները խիտ և խճճված, սակայն իրականության մեջ բավական դժվար է ապացուցել, որ աբորտը կատարվել է պտղի իգական սեռի պատճառով։ Վարդանյանի տեղեկացմամբ սելեկտիվ աբորտների տարածման վկայությունն ու հիմնական ցուցիչը ծնված երեխաների տղա աղջիկ հարաբերակցության ցուցանիշն է։ Թիվը անհամեմատ մեծ է, քանի որ այսօր գույցունի դեղորայքային աբորտը արհեստական ընդհատման ձևաչափ, այսինքն դեղ խմելով իրականացնում են այդ նույն միջամտությունը, որը երբեմն չի գրանցվում կամ դրա մասին տեղեկատվությունը չի ամրագրվում համապատասխան ձևով։ Սեռով պայմանավորված 11 շաբաթ 7 օրից մինչև 22 շաբաթական ընդհատումը արգելվում է։ Վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառման դեպքում ապագա երեխայի սեռը պլանավորել չի թույլատրվում։ Բացառությամբ այն դեպքերի, երբ առկա է սեռի հետ կապված հիվանդության ժառանգման հավանականություն կամ ընտանիքը ունի նույն սեռի 3 երեխա։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ 400 տարի անց վերջապես բացվում են Գնդեվազի եկեղեցու իրական որնանկարները։ 17-րդ դարի եկեղեցին վերականգնելու համար պետ բյուջեից հատկացվել է 137 միլիոն դրամ։ Այս եկեղեցու վերականգնման աշխատանքներ առաջնահերթ են սկսվել, քանի որ որնանկարները փրկելու խնդիր կա, դրանք 400-ամյա արվեստի բացառիկ գործեր են։ Հայ մասնագետներին օգնում են արտերկրի գործընկերները։
Անասնաբուծություն, պարենամթերքի տեխնոլոգիա, ագրոնոմիկա, սրանք այն մեռնող մասնագիտություններից են, որտեղ դիմորդ գրեթե չկա։ Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն դիմել է կառավարությանը այս և նմանատիպ այլ մասնագիտություններ Հայաստանի համար կարևորություն ունեցող մասնագիտությունների ցանկում ներառելու համար։ Նախկինում ամենապահանջված մի շարք մասնագիտություններ, այդ թվում իրավագիտությունը, քաղաքագիտությունը և զիջել են դիրքերը, որոնք են հիմա պահանջված ոլորտները, Էդվարդ Պողոսյանն է պարզել։ Դիմորդները մի ցանկություն ունեն պետությունը կարիքի տեսանկյունից մեկ այլ. Ստոմատոլոգ, իրավաբան, քաղաքագետ, հանրային քաղաքականության և կառավարման, հասարակայնության հետ կապերի մասնագետ։ Սրանք են 2024 թվականի ընդունելության քննությունների ամենապահանջված այլ կերպ top 5 մասնագիտությունները։ Իրավագիտությունը, քաղաքագիտությունն ու կառավարումը այս շարքում հնաբնակներ են։ Նորեկը հասարակայնության հետ կապերն են, իսկ անցած տարի բժշկականի ստոմատոլոգիա ֆակուլտետ ընդունվել էին անգամ երկու քննությունների վերջնարդյունքում 24 միավոր հավաքած դիմորդները։ Այս տարի պատկերն այլ է, ամենաբուրըն պայքարը հենց այս ֆակուլտետում էր։ Ինչու՞։ Ինչ որ մի հատված մտածում է, եթե այս տարի ավելի ցածր միավորվեն ընդունվել այս կամ այն մասնագիտությունը, հաջորդ տարի նախապատրաստում են այդ մասնագիտության համար և կոնկուրսը մեծանում է այդտեղ։ Կառավարությունը նախորդ տարի հստակեցրել էր Հայաստանի համար առաջնային կարևորություն ներկայացնող մասնագիտությունների ցանկը, որտեղ առաջնահերթ է մասնագիտական մանկավարժության ուղղվածությունը, մասնավորապես ինչպես արդեն տարիներ շարունակ քիմիա, ֆիզիկա, տեխնոլոգիա և ձեռնարկչություն առարկաները և այլն։ Արդեն հիմա բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն շրջանառության մեջ է դրել կառավարության որոշման նախագիծ, համաձայն որի ցանկին պետք է ավելանա ագրարային ուղղվածության կրթական ծրագրերը։ Առավել պահանջարկ ունեցող աշխատատեղերի համալրման խնդրի համաչափ կարգավորման նպատակով առաջարկվում է ցանկում ներառել հետևյալ մասնագիտությունները. Անասնաբուժություն, ագրոնոմիկա, անտարային տնտեսություն, անասնաբուծություն, պարենամթերքի տեխնոլոգիա, ագրարային ճարտարապետություն։ Կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանի կարծիքով Հայաստանում խզված է կրթության և արտադրության կապը։ Պետությունը ամեն դեպքում իր առաջնահերթություններին համապատասխան պետական պատվեր տալիս է բարձրագույն ուսումնական հաստատություններին, սակայն ավարտելուց հետո ձեռքերը լվանում է այդ մասնագետներին համապատասխան աշխատանքով ապահովելու։ Փորձագետի դիտարկմամբ առաջնահերթ հայտարարվող մասնագիտությունների հետևում լուրջ հետազոտություններ չկան։ Այնքան արագ են զարգանում պրոցեսները, որ նույնիսկ այս պահին հայտարարված կարիքները կարող են սխալ լինել սրանից 4 կամ 6 տարի հետո, երբ որ այդ երիտասարդները կավարտեն համապատասխան մասնագիտություններով բարձրագույն ուսումնական հաստատությունները։ Հիշեցնենք, որ վերջին նախագծի շրջանառության մեջ դրվելուց առաջ ԿԳՄՍ նախարարը հրամանագիր էր ստորագրել գյուղ ոլորտի քոլեջների շրջանավարտների առանց ընդունելության քննություններ հանձնելու ազգային ագրարային համալսարան ընդունվելու վերաբերյալ։ Այս տարի ագրարային համալսարան ընդունելության միասնական քննություններով 50 դիմորդ էր ընդունվել։ Մասնագետներն ահազանգում էին, որ ագրարայինի վիճակը մարզային բուհից վատ է, իսկ պետությունն այդ մասնագետների հետ կապված լուրջ խնդիրներ կարող է ունենալ առաջիկա տարիներին։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Ամերիա Բանկը ներկայացնում է My Business թվային հարթակ, այն բիզնես հաճախորդների համար ստեղծված օնլայն հարթակ է, որը մեկ պատուհանի սկզբունքով առաջարկում է մի շարք ծառայություններ, խնայելով ժամանակ և ռեսուրսներ։ Մի քանի հպում ու ցանկացած վայրից ցանկացած կետում բիզնեսի բանկային գործարքները կարելի է իրականացնել My Business թվային հարթակով։ Հայաստանի տնտեսության 6 ամենաազդեցիկ ոլորտների խոշորներին շուրջը հավաքած Real Business կոնֆերանսին Ամերիա Բանկը ներկայացավ բիզնես հաճախորդների համար ստեղծված օնլայն հարթակով։ Այն Ամերիա Բանկի նորարարական մոտեցումն է եզակի իր տեսակի մեջ։ ԱԶ և ՍՊ հաճախորդները մեկ պատուհանի սկզբունքով կարող են ամբողջությամբ օնլայն իրենց հարմար վայրից, իրենց հարմար ձևով դառնալ բանկի հաճախորդ, չգալով բանկ, ստանալ անվճար բիզնես քարտ, անվճար օնլայն մոբայլ բանկինգ։ Ամերիա Բանկը մշտապես համագործակցել ու եղել է բիզնես հաճախորդների կողքին, փոխադարձ վստահությունը տարիների աշխատանքի արդյունք է։ ՓՄԶ-ն Ամերիա Բանկի ռազմավարական ուղղություններից է։ ՓՄԶ-ն դա ցանկացած երկրի տնտեսության շարժիչ ուժն է։ ՓՄԶ-ը հաճախորդները կամ ՓՄԶ-ը բիզնեսը բոլոր ձեռնարկությունների ավելի քան 90%-ն է։ Որպես ռազմավարական ուղղություն փորձում ենք հաճախորդներին տրամադրել տարբեր և ֆինանսական և ոչ ֆինանսական ծառայություններ։
Mai business հարթակի հիմքում էլ դարձյալ ընկած են բիզնես հաճախորդների կարիքները, հարթակը մեկ հիմնական նպատակ ունի՝ տրամադրել արագ ու հարմարավետ ծառայություններից օգտվելու հնարավորություն առանց բանկ գնալու ու առանց թղթաբանության։ Թվային փորձառություն խնայած ժամանակ հարթակն արդեն մեծ արդյունքներ ունի։ Քարտերի 70%-ը պատվիրվում է մեր հարթակի միջոցով, օնլայն բանկինգը ակտիվացվում է 62%-ը մեր հարթակի միջոցով, վարկավորման 70%-ը կատարվում է մեր հարթակի միջոցով։ Այսինքն յուրաքանչյուր 7-րդ հաճախորդ վարկ է ստանում առանց բանկ գալու ամբողջությամբ օնլայն։ Մենք մեր բոլոր հաշիվները բացել ենք օնլայն հաշված րոպեների ընթացքում, առանց կտրվելու գործից, առանց հերթերի մեջ կանգնելու։ Եվ սա դեռ ամենը չէ, հարթակում եղած ծառայությունների շրջանակը նախատեսվում է օնլայնել, ներառելով մի շարք այլ ֆինանսական ու ոչ ֆինանսական ծառայություններ։ Տիգրանուի Գուրգենյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։ Ասնախոր Վալերահոս Արմենիա եթերում սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։